Հայաստանը Արցախից, Արցախը ճանաչ, այսինքն ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այն ինչ որ նաև փորձում են պարտադրել, համարեցինք Արցախը Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում ինչի անընդհատ խոսվում Լաչինի, Միջանցկի կարևորության մասին։ Այսինքն եթե կա պայմանագրի մեջ, այսինքն նոյեմբերի 9-ին որ Լաչինի, ես մի հատ ուրիշ բան եմ ասում, այսինքն եթե մենք չենք խոսում Արցախի կարգավիճակի մասին, բայց խոսում ենք միջանցք ունենալու, արդյոք դա ձեռնտու է Ալիևին, որ նույն միջանցքը ստանա Հայաստանը Նախիջևանին միանալու համար։ Այդ առաջինը փորձեմ բանալ, հա, եթե կորցնենք Արցախը, եկեք ավելի խելոք չլինեմ, հա, ոնց է Մելքոնյանը ասել, ի՞նչ է լինելու։ Այս հայոց պետականության եւ պատմության վերջին դերթեն կպրծնի։ Հիմա ամենից մի բան պետք է պահեն։ Բայց եթե որ այդ մարդիկ ասում են կորցնենք, միջանցք բառի մասին, եթե տեսել եք Լաչինի միջանցքի մասին Հայաստանի իշխանությունները երբևէ անդրադարձ են կատարում, միայն համեմատության համար, որ ասելու մեն Զանգեզուրի միջանցք չենք տալու։ Ենք չեն խոսում, որ միջանցքը պետք է պահենք, անվտանգություն անենք, այդ միջանցքը պետք է ամբողջովին բանալն, այդ միջանցքը պետք է խորություն ունենա, այդ միջանցքը, իրենք միջանցքի մասին չեն խոսում, ոչ էլ ճանապարհի մասին են խոսած։ Դրա համար շատ հանգիստ պայմանավորում են, այս տարբերություն Բերձորովը անցնում, թե ներքևով, թե վաղը ուրիշ տեղով անցնի, թե վաղը ընդհանրապես մենակ մեր ճանապարհ կլինի, իրենց այդ չի պետք, այդ բառն են օգտագործում միայն ի համեմատություն դնելու, որ վայ, այնտեղ կա տենց բառ, բայց բանի մասին, որտեղ եթե Լաչինի միջանցքի մասին խոսացողներ ունեն, ապա այնտեղ կա մի հատ կետ, որտեղ գրած է սևը սպիտակով, 3 տարվա մեջ կողմերի համաձայնությամբ, կողմերը քանիսն էին ստորագրել, եթե չեմ սխալվում, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, 3 Հայաստան իշխանությունը ասած մեկի շփումն կար Արցախն բանաց։ Պաստորեն, նույնիսկ այդ ամսի 9-ի թուղթը չի կարողանում կյանքի կոչի, իր ստորագրածը։ Այդ նույն թղթին, երբ որ պետք է հղում անում, որ վայ, Ալիևը սենց բաներ պետք է ընդունի, ես ոնց արա համարում, բայց այն որ ասում է իր ստորագրությունն էլ ա դրած տակը, չի կարողանում այդտեղ այդ նույն բառակապակցությունը կյանքի։ Ամենից որ ես երբ որ ասում եք Լաչինի միջանցքի մասին, խոսում, ես չեմ ծրուր իշխանություններից ու խոսան Լաչինի միջանցքի մասին։ Ենք պարզապես օգտագործում են այդ արգումենտը, ուրիշ ամենը։ Տեսնում ենք, որ Ալիևը նրա անընդհատ շեշտը դնում Լաչինի միջանցքի մասին, որը կարողանա նույնն էլ օգտագործել։ Նույնան նմանը ստանա Հայաստանը։ Այո, Ալիևն էլ օգտագործելու միան համաձայն, որտեղ Ալիևը անվանել այդ միջանցքի գործուն չունի, ամբողջ Հայաստանն ա ուզում վերցնի։ Ինչու միջանցքի մասին։ Դա Ալիևը ուզում է ամբողջ Հայաստանը վերցնի, դա համար ասում է Սյունիքն էլ են վերցնելու, Սևանն էլ, Երևանն էլ։ Հիմա արդեն դարել անես, որ լավ հիմա էլ կարամ ոչ թե պատմական բաներ ցիտեմ, ասեմ, այսօրվա ազգային ժողովի նախագահն է լա գործող հանրային ովացում, որ Ադրբեջան ուզում է մեզ վերացնի, դա է իրանց նպատակը, ասել է, չէ՞ թե նախատեսումը, եթե իրանք էլ են արդեն հասկանում, հիմա ես ասենք էլ ու ցիտեմ, եթե Ադրբեջան դա ասում, ինքը այսօր ինչին պետք է, փորձում է արգումենտները օգտվի, վերջ, ոչ մի բանը չի աշխատի, այն որ ասեց, խոսք ես տվեք կատարի, ուրեմն խոսքը, այդ էլ չի աշխատի, ինչն անում ու զորքն է առաջ բերել, պարզապես սիրահեղած գործի կակազմերը տանելու առաջ, հարցին է մեր ինչքան ենք մենք դիմակայելու և ոչ ենք օգտագործել, նայ, մի քանի բաներ ասացինք, որ ինձ թվում է շատ կարևոր էր, ոնց պետականիստներ, դիվանագիտություն, ավելի դա միասին մի բան ասացիք ու նոր նկատեցի, որ 30 տարվա մեջ Արցախի թեմայով, մտահոգություններով ապրող իրական պրոցեսի մասին բանակցային գործընթացից միշտ իմացել են շատ քիչ մարդիկ։ Լևոն Դեր-Պետրոսյանը նոր ասաց 6 մարդ է տիրապետում, դրանից հետո ինքն ու նպարությանը գնացին, պաստորն ավելի քիչ մարդ մնաց, դրանից հետո որ գնացել են, չգիտեմ քանի մարդ մնացել, բայց հիմա մի բան դրած փորձում եմ վերհիշել, որ իսկապես արտաքին գործերի նախարարությունում բացի 1-2-3 հոգուցով, որ Ղարաբաղով միշտ օգտվող օգնական նախարարի հետ աշխատում էին, մնացածը բոլորը մտածում էին հեռու մնանք այս թեմայից։
Երբ որ դա է ամենակարևորը, բայց մեծ մասը մասնավոր խոսակցություններ, մասն էլ երբ ունի։ Դե, այդ տրամադրությունը չզբաղվելու բանանելու, այ հիմա փաստորեն դառնա իսկապես մենք այն ինչը որ պետք է ազգային երազանք լինի, դրա ոչ թե մտածում ենք դա մենք նրանքի կոչին։ Երկու շատ կարևոր երկիր կար, որ մեր անվտանգության համար շատ կարևոր էին Վրաստանն ու Իրանը, երբևէ նորմալ չեն ա, դաշնակից ենք ասում, բայց երբևէ չենք ուղարկել ամենալավարն ու շուտած պրոֆեսիոնալները, նույնիսկ Russian Studies ոչ մի համալսարան չունեն, American Studies ունեինք, չգիտեմ, աշխարհի այլ բաներ ունեինք տարբեր համալսարաններում, բայց մեր դաշնակցի մասին չենք ինչպես ունացել ունենք։ Ես ամեն ինչն էլ վերաբերմունք ներ այդամարն ասում, մինչև մեր վարկագիծը չփոխենք ուրես, որ դրանց հետո կան անենք, ապա պարզապես է նիվեր չէ էջը, որ այսենց բռնել ենք ուսենց տանում ենք, հա։ 29800-ն էլ դա պարզապես ես որ իշոր թուղթա մի խոսկատվը, թե նաև այն Վիկիպեդիայում տենց մի հատ թիվա դրած, եկեք այդ Վիկիպեդիայի թվի հետևից։ Ընդ է 7-ը գնանք, չգիտեմ ինչ որ սենց մի բան ասելով։ Հայաստան տարածքը մինչև 32,000 քառակուսի կիլոմետր է եղել։ Տարբեր քառակուսի համար եմ ասում, անօրինական ինչ որ միտեղ այսօրվա դրության վերջի թիվով ինչ որ տենց մի բան են գրել, բանա։ 91 թվականի հղումը, հա, երեք նորից կրկնվեց։ Առանց բանանելու, որ եթե լուրջ իրավական, որ մենք ասում ենք, մենք միայն իրավական ճիշտ փաստաթղթերը։ Եթե իրավական ճիշտ փաստաթղթը բերեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վավերացած այդ բանը, բերելու է ցույց տա, որ ինքը անվավեր է հենց մեր ազգային ժողովի կողմից, որտեվ վերապահումներով է ընդունել Արցախյան հարցի հետ։ Շատ լավ է, այդ փաստաթղթով եք առաջնորդվելու։ Ուրեմն այդ մանը վերապահումն էլ հետը կդնեք սեղանին, հլը մեր տեսնեք, նրանց հետո ուղղոց է կանելու։ Ամրոպ է մեկ ասում են, մենք ճանաչել ենք այդ տարածքային ամբողջականություն, բայց հիմա նորից ամեն օր ասում են, եկեք մի անգամ էլ ճանաչենք։ Դե չասեմ, անկախության հռչակագինն ու ամեն ինչ, ու ասեմ, պարզապես այսօրվա դրությամբ դառել են պրիմիտիվ էլեմենտներն է, որտեղ հասկանալը ցարուսրտի պարտված իշխանությունը նոր պարտություններ ա բերելու։ Եվ այստեղ ամեն ինչը գալիս, որ կամ մենք իսկապես վերագտնենք այն ազգային ուժը, որ այս փլատակներից Փյունիկի նման հառնենք, ինչպեսով երկրորդ տարելիցին թող դա հնարավորություն տա այդ ոգեշնչումը գնա անելու, որտեղ մեզ ահավոր դժվար 44 օր են սպասում բարեհարքերբանական իմաստից ճնշումներով։ Այսօր նաև մեր զուգահեռ ադրբեջանական սոցցանցերը և հայկական մեր մոտ պատերազմը սկսել, իրանց մոտ հաղթանակն է սկսել։ 44 օր իրանք ամեն օր մի հատ նոր հաղթանակի մասին են խոսալու, ճնշելու, մենք էլ ամեն օր մի հատ պարտության մասին ենք խոսալու։ Այս ամեն ինչը գիտակցելով մեզ պետք է այդ ճգնաժամերը հաղթահարեն, որ կարողանանք որ գիտակցել։ Շնորհակալություն։ Հարցերս բազմաթիվ, բայց նկ հաշվի առնելով, որ մեկ ժամ արդեն